առաջնորդության խթանում և ուսուցչի դերակատարության վերաիմաստավորում։ Այս սկզբունքները որդեգրած ուսուցչական առաջնորդություն մագիստրոսական ծրագիրն իր առաջին շրջանավարտներին է ճանապարհում։ Դասավանդիր Հայաստանի գործունեության փորձի և կրթական ոլորտի առաջատար մասնագետների փորձառության հիման վրա մշակված այս ծրագիրն իրականացվում է Երևանի պետական համալսարանի հետ գործակցությամբ։ Ծրագիրը այնքանով է առանձնահատուկ, որ երկու կարևոր շեշտադրումներ ունի։ Մի կողմից ուսուցչական առաջնորդությունն է, այսինքն մենք փորձում ենք վերաիմաստավորել ուսուցչի դերը որպես առաջնորդ, ով որ կարող է փոփոխություններ բերել ոչ միայն դասարանում, այլ նաև համայնքում, և երկրորդ առանձնահատկությունը կրթությունը արդարության և հավասարության տեսանկյունից նայելն է։ Այսինքն մենք մեր ուսուցիչներին այս ծրագրի միջոցով սովորեցնում ենք, ինչպես կարող են առավելագույն ներառական լինել իրենց դասարանում և ինչպես կարող են նպաստել, որ իրենց յուրաքանչյուր աշակերտ կարողանա բացահայտել իր ներուժը։ Մագիստրոսական ծրագիրն ավարտեց 24 շրջանավարտ, որոնք միևնույն ժամանակ դասավանդիր Հայաստանի երկամյա ծրագրի ուսուցիչ առաջնորդներն են, դասավանդում են Հայաստանի տարբեր համայնքներում։ Մագիստրոսական ծրագիրը մեզ ինքնին տվեց բազմաթիվ հմտություններ, սկսած դպրոցական կյանքից, դպրոցում ուսուցանելու նոր մեթոդներից, մինչև նորարարություն զարգացման ծրագրեր, որոնք նպաստում էին աշակերտների առաջնորդության զարգացմանը, և այդ ծրագիրը մեզ հնարավորություն տվեց աշակերտների մոտ զարգացնել այնպիսի հմտություններ, որոնք հարկավոր են 21-րդ դարի մարտահրավերներին դիմակայելու համար։ Նոր կարողունակություններ, նոր հմտություններ, օրինակ ժամանակի կառավարում լսելու կարողունակություն, խնդիրներին ճիշտ լուծում տալու հմտություն։ Այն կրթական վերջնարդյունքը, հմտություններն ու կարողունակությունները, որ ձևավորվում են ուսանողների մոտ այս ծրագրի շնորհիվ, հնարավորություն են տալիս նաև ներդրում ունենալ համայնքների զարգացման գործում։ Այս ծրագիրը կարևոր է մի շարք ասպեկտներով, այն կարևոր է եւ հեռավոր յուղում ապրող այն աշակերտի համար, որ սպասում է կյանքի սրճին։ Այն կարևոր է մանկավարժների պատրաստման գործընթացում այն ներդրում առումով, որը կարվի տվյալ ծրագրի շնորհիվ։ Հայաստանում լավ կրթությունը ոչ միշտ է հասանելի բոլոր երեխաներին, հիմնականում պայմանավորված է հանգամանքով, թե որտեղ է նա ապրում և ինչ ֆինանսական հնարավորություններ ունի իր ընտանիքը։ Դասավանդիր Հայաստան կրթական հիմնադրամի հիմնադիր և ղեկավար Լարիսա Հովանիսյանի խոսքով, ծրագիրը նպատակ ունի նաև վերհանել և ցույց տալ, թե ինչ խնդիրներ կան մեր կրթական համակարգում։ Մենք արդեն 10 տարի այս երկու տարվա ծրագիրը ունենք ու հասկացել ենք, որ կարող ենք մեր 10 տարվա փորձը արդեն ինչ-որ վերամշակել ու աշխատել ԵՊՀ-ի հետ, որ լինի մագիստրատուրա ծրագիր, ինքը դեռ հասանելի է միայն մեր ուսուցիչների համար, բայց ապագայում մենք շատ ենք ուզում այս ծրագիրը բաց լինի ցանկացած ուսուցչի համար։ Երևանի պետական համալսարանի մանկավարժության և կրթության զարգացման կենտրոնի ղեկավար Նազիկ Հարությունյանն ամփոփում է, այս ծրագիրն ունի նաև անվտանգային նշանակություն։ Եթե սահմանամիջ գյուղերի դպրոցներում ուսուցչական կադրերը պակասեն, դպրոցները կփակվեն։ Դպրոցները, եթե գյուղը չունի դպրոց, այդ գյուղը կդատարկվի։ Իսկ այդ պարագայում մեր սահմանները բնականաբար գյուղերն են պահում և պահպանում։ Իհարկե, մեր զինված ուժերը բանակը, բայց նկատի ունեցեք, եթե չկա բնակչություն, այդ վայրերը, բնակավայրերը միանշանակ կդատարկվեն։